Նախորդ տեսանյութում մենք միասին ուսումնասիրեցինք եռանկյունների հավասարության հայտանիշները, եւ դրանց մեջ կար մեկը, որը մենք չենք կարող օգտագործել եռանկյունների հավասարությունը որոշելու համար։ Դա կողմ անկյուններ։ Կողմ անկյուն։ Սա մենք որոշեցինք, որ չենք կարող օգտագործել եռանկյունների հավասարությունը որոշելու համար։ Այստեղ գրենք հավասարություն եւ արդեն կհասկանանք, որ մենք այս հայտանիշը չենք օգտագործում եռանկյունների հավասարության համար։ Բայց այդ ամենը շատ արագ ստացվեց, եւ ես այսօր ցանկանում եմ ավելի մանրամասն բացատրել, թե ինչու մենք չենք կարող օգտագործել այս հայտանիշը։ Ենթադրենք, ունենք ահա այսպիսի մի եռանկյուն, որտեղ դրված է ահա այս անկյունը, այս կողմը եւ ահա այս մյուսը։ Ահա։ Ունենք մեկ այլ եռանկյուն, որի մեջ մի կողմը հավասար է այս մանուշակագույն կողմին, ահա սրան։ Ահա։ Դրված է այս անկյունը, մեկ այլ անկյուն, որը հավասար է այս դեղին անկյանը, ահա այսպես։ Այս կանաչ կողմը մեզ դրված չէ։ Մենք կարող ենք այն գծել, ահա, կետագծերով եւ կարող ենք շարունակել ինչքան ցանկանանք։ Եվ հաջորդ կողմը, երրորդ կողմը, դրված է, որ հավասար է այս կապույտ կողմին։ Մենք այս կապույտ կողմը կարող ենք գծել ցանկացած ուղությամբ, միայն այնպես, որ հատվի անպայման այս կանաչ կողմի հետ եւ հավասար լինի այս կապույտ կողմին, ահա սրան։ Մենք կարող ենք իհարկե գծել ահա այսպես, որի դեպքում այն իսկապես հավասար կլինի սրան, կամ էլ կարող ենք գծել ահա այսպես։ Ահա, այս դեպքում նույնպես հավասար կլինի այս կապույտ կողմին, բայց բնականաբար մենք միանգամից կարող ենք ասել, որ այս երկու եռանկյունները իրար հավասար չեն, քանի որ այս կանաչ կողմը շատ ավելի փոքր է, քան ահա այս կանաչ կողմը։ Ահա, մենք հասկացանք, որ այս հայտանիշը եռանկյունների հավասարությունը որոշելու համար այնքան էլ հարմար չէ։ Բայց իրականում կա այստեղ մի հատուկ դեպք։ Տեսեք, մենք այս օրինակում ունենք այս անկյունը, այս դեղին անկյունը, որը սուր անկյուն է։ Ահա, այստեղ նույնպես ունենք սուր անկյուն։ Ահա, սա նույնպես սուր անկյուն է։ Եվ մի դեպքում մենք ունենք ահա այստեղ այս անկյունը, որը նույնպես սուր է, իսկ ահա այս դեպքում, այս փոքր եռանկյան մեջ, մեր ստացված անկյունը, մյուս անկյունը, ստացվեց բութ անկյուն։ Կա մի իրավիճակ, որտեղ իրականում այս հայտանիշը կարող է գործել։ Եվ այդ դեպքում մեզ անհրաժեշտ է, որ ահա այստեղի անկյունը ոչ թե լինի սուր, այլ բութ։ Ահա, տեսնենք, կարող ենք կառուցել այդպիսի մի եռանկյուն։ Ենթադրենք, տրված է մեզ ահա այս կողմը, տրված է ահա այս անկյունը, ահա, սա նորից տրված չէ, և ունենք ահա այս մյուս կողմը, ահա։ Ենթադրենք, ունենք մեկ այլ եռանկյուն, որի մեջ մի կողմը հավասար է այս մանուշակագույն կողմին, ահա, պարտադիր ունենք մի անկյուն, որը հավասար է այս անկյանը, ահա սա, և նորից այս ներքևի կողմը մեզ դրված չէ և կարևոր էլ չէ, և հիմա մենք պետք է միացնենք այս մանուշակագույն կողմը, այս գագաթը և այս նարնջագույն կողմը, այսինքն մենք ունենք ընդամենը մեկ տարբերակ պատկերելու այս վարդագույն երրորդ կողմը։ Մենք չենք կարող նկարել սա այսպես, քանի որ այս դեպքում չենք ունենա եռանկյուն։ Մենք ստիպված պետք է սա միացնենք այս կողմին և այնպես, որ այն հավասար լինի դրված վարդագույն կողմին։ Ահա, այսպես։ Այս դեպքում ահա սա հավասար է սրան, իսկ սա էլ հավասար է սրան, և ունենք արդեն իրար հավասար բութ անկյուններ։ Եվ եռանկյան մեջ կարող է լինել ընդամենը մեկ բութ անկյուն, քանի որ եռանկյան ներքին անկյունների գումարը պետք է հավասար լինի 180 աստիճանի, հետևաբար մեկից ավելի բութ անկյուններ չեն կարող լինել մեկ եռանկյան մեջ։ Նշանակում է, այս դեպքում, երբ այս հավասար անկյունները բութ անկյուններ են, մենք կարող ենք օգտագործել այս վերանշված հայտանիշը։ Բայց սա չի նշանակում, որ մենք կարող ենք օգտագործել այս հայտանիշը եռանկյունների հավասարությունը որոշելու համար։ Ոչ, ես պարզապես ցույց եմ տալիս, որ հնարավոր են դեպքեր, երբ այս հայտանիշը կարող է գործել։ Սա շատ օգտակար կարող է լինել ուղանկյուն եռանկյունների դեպքում։ Երբ մենք ունենք ուղանկյուն եռանկյուն, ահա, պատկերենք այսպես, ուղանկյուն եռանկյուն ունենք, դրված է մի կողմ, ահա սա։ Սա կարևոր չէ, մեզ դրված չէ, և դրված է մյուս կողմ, այսինքն արդեն ներքնաձիգը։ Այստեղ կգործի նորից բութ անկյան սկզբունքը։ Եթե մենք ունենք մեկ այլ եռանկյուն, որի մեջ տրված է, որ ահա այս կողմը հավասար է սրան, ահա սա հավասար է սրան, տրված է, որ ուղանկյուն եռանկյուն է, այսինքն այս անկյունը ուղիղ անկյուն է, այս կողմը նորից մենք կարող ենք անվերջ շարունակել, և տրված է, որ այս ներքնաձիգը հավասար է մյուս եռանկյան ներքնաձիգին։ Այս դեպքում ունենք 90 աստիճանի անկյուն, և եռանկյան մեջ պետք է
անկյունների գումարը, ներքին անկյունների գումարը հավասար լինի 180 աստիճանի։ Մենք կարող ենք այս ներքնաձիգը սրան հավասար այս երկարությամբ ներքնաձիգ ընդհանրապես 1 տարբերակով նկարել։ Ահա այսպես։ Այս դեպքում սա հավասար կլինի սրան, եւ մենք կարող ենք կառուցել այս երանգյունը ընդհանրապես 1 տարբերակով, որը չենք կարող ասել առաջին օրինակում։ Մենք նկարել ենք բոլոր չափանիշներին համապատասխան, ունենք այս կողմը հավասար է սրան եւ այս կապույտ կողմն էլ։ Ահա տեսեք, այստեղ վրիպել է մի փոքր, պետք է երկու գծով նշանակել։ Եվ այս կապույտ կողմը հավասար է այս կապույտ կողմին եւ դեղին անկյունն էլ հավասար է դեղին անկյանը։ Բայց այստեղ մենք կարող ենք կառուցել այս չափանիշներին համապատասխան երկու երանգյուն։ Իսկ այս դեպքում, երբ ունենք բութանկյուն երանգյուն եւ ուղանկյուն երանգյուն, մենք կարող ենք կառուցել դրան համապատասխան ընդհանրապես 1 այլ երանգյուն։ Եվ հետեւաբար այս հայտանիշը կարող ենք օգտագործել ուղանկյուն երանգյունների դեպքում։ Երբ ավելի խորը ուսումնասիրեք ուղանկյուն երանգյունները, կտեսնեք, որ ուղանկյուն երանգյունների դեպքում անհրաժեշտ է ընդհանրապես 1 էջ եւ ներքնաձիգ։ Եթե երկու երանգյունների մեջ համապատասխան էջը եւ ներքնաձիգերը իրար հավասար են, ապա ունենք հավասար ուղանկյուն երանգյուններ։